Բարև։ Բարև իմ կմահաչ և գեղեցիկ կյանք։ Դժվար եկա քեզ գրելու որոշմանը։ Այո, որոշեցի քեզ գրել, որովհետև ըստ սովորության միայն դու ես խոսում և որոշումներ կայացնում, և ես չեմ կարողանում անել ոչինչ, բացի քո կմահաչ որոշումների ենթարկվելուց, և գիտես ինչու, որովհետև քեզ շատ եմ սիրում։ Ես սիրահարվել եմ քո գեղեցկությանը, քո անակնկալներին, ինձ երջանկացնելու քո հմտությանը, և այնպես եմ սիրահարվել, որ անգամ ներում եմ քո բոլոր անարդարություններն ու տարօրինակությունները։ Ես լավ ծանոթ եմ կամակոր բնավորությանդ, դու շատ անգամ ես նվիրել ինձ անսահման երջանկություն, և հետո խրովկանի պես ետ վերցրել ինձնից։ Շատ անգամ եմ նեղացել քեզնից, որովհետև անգամ չնչին բացատրություն չես տվել ոչ մի արարքիդ համար, թողնելով բազմաթիվ ինչ ուներ անպատասխան։ Իմ անկանխատեսելի անակնկալներով լի կյանք, ես իսկապես շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ ինձ գեղեցիկ սեր ես տվել, հոգիս լցրել ես կանացի երջանկությամբ և մայրության բերկրանքով։ Ինձ ուժեղացրել ես, սովորեցրել ես լռել և գործել, և գործել, պաշտպանել ինձ համար թանկ արժեքներ, չվախենալու խոչնդոտներից։ Իմ սիրելի կյանք, իմանալով իմ հավատարիմ կեցվածքը քո հանդեպ, ինձ ամուր պահել ես քո գրկում, և տարել քեզ հետ տարբեր ճանապարներով, սովորեցնելով քո բոլոր հմտությունները։ Իմ անփոխարինելի, ես քոնն եմ ծնվածը սպահից մինչև մեր հրաժեշտի պահը, և հավատա, երբ բաժանվենք, ես կհեռանամ քո գրկից մի միայն լավ հիշողություններով, և ինչ իմանաս, գուցե նորից կամ, հանդիպենք, և ամեն ինչ նորից սկսենք։ Շնորհակալ եմ քեզանից։